փոսդ։ Աչքերդ բացի խնդրում եմ։ Մեկը թողնեք խնդրում եմ։ Մամա։ Շուտ արեք շտապ օգնություն զանգեք հենց հիմա։ Մամա, աչքերդ բացի խնդրում եմ։ Մամա։ Լավ է, ոչ ոք չկա։ Չեն տեսել քեզ։ Չես եկել եմա, ինչ ա եղել։ Իսկ ինչի ես այդպես վախենում։ Վախենում, ձեռ ես սառնում։ Ստեղ մարդիկ կան, որոնք ես ճանաչում են։ Աշխատողներ։ Ու ես չէի ուզենա, որ ինձ տեսնեն, որ դու ինձ մոտ ես եկել։ Շատ տարիներ են անցել, ինձ այստեղ ոչ մեկ չի ճանաչում։ Եվ հետո Վահանը արդեն չկա։ Արդեն ոչինչ ետ չես բերի։ Ճիշտ է, մենք անցյալը չենք կարող փոխել։ Բայց ներկան մեր ձեռքում է։ Մենք կարանք այնպես անենք, որ այս ամենինչը չբարդանա ավելի։ Այո։ Ես հենց դրա համար էլ եկել եմ։ Ես հասկանում եմ, հենց այնպես չէիր գա։ Ես ուզում եմ խոսել տղայիս մասին։ Լևոնի։ Ես էլի տղա ունեմ։ Չէ, չունես։ Բայց երկրորդ ամուսնու որդուն լավ էլ պահել ես։ Չհամարձակվես։ Ինձ դա երեսով տա։ Դու Լևոնին թողեցիր։ Հայրդ վերցրեց ինձնից Լևոնին։ Որովհետև այնտեղ, որտեղ դու էիր ապրում, քիչ էր մնում Լևոնին սպանեին։ Ինչի՞։ Գիտես տեղյակ չեմ, ինչ ա կատարվել։ Հիմա անցյալը չէ, որ պիտի քննարկենք։ Բա ինչի՞։ Դու ինձ կարաս։ Լևոնի մասին բան ասես։ Արտո, մի ձևացրու, որ դու Լևոնի մասին հոգի էիր տանում։ Հայրս հեռացրել էր բոլորից իրան, դու շատ լավ գիտես։ Ինքը չգիտի, թե ես ով եմ, դեմքից էլ չի ճանաչում, ու չգիտի, որ եղբայրներ ունի։ Եվ չգիտի, որ բանկում մեծ կարողություն ունի։ Դրա համար ես եկել, արդեն ժամանակն է, հա, ժամանակն է։ Չէ, ինձ այդ գումարները պետք չեն։ Իսկ դու ավելի լավ կանես, հիմա ինձ շատ ուշադիր կլսես։ Ինչ եղել, Արամ, ինչի ուշացար։ Ինչ ա եղել, հենց զանգեցիր դուրս եկա։ Լավ, քանի պապան տանը չի, արեք խոսենք։ Խոսամ անում եմ։ Էնքն իջներ եկել։ Նորից։ Հա, բայց այս անգամ շքամուտքի մոտ էնքան էր սպասել, մինչև ես իջնեմ ու որ առանց պապայի խոսենք։ Այդ քնիչը արդեն իրա չափերը անցնում է։ Լավ, ես իրան կտենամ ինչ պետք է կասեմ։ Իսկ ինչ է պետք։ Այսինքն սպառնալու ես, թե վախեցնելու ես, որ ինձ էլ մոտ չգա։ Մանե, եթե պետք եղավ կվախացնեմ էլ։ Բայց կարևորը որ ինքը քեզ էլ չի անհանգստացնի։ Արամ, այդ մարդը իր գործն անում ու վաղ թե ուշ մեղավորին գտնելու է, հասկանում ես։ Այդ մարդը ինձ է ման գալիս, ոչ թե մեղավորին։ Ինքը չգիտի թե քո հետ ինչ է կատարվել։ Հենց որ իմացի ես եմ մեղավորի ման գալիս, ոչ թե ինքը։ Հասկանում եմ։ Բայց ինքը ասեց, որ պետք է տնօրենին զգուշացնի, թե դու ով ես իսկ այդ դեպքում Մարի Արսենովնան հաստատ գլխի կընկնի։ Մարի Արսենովնան էլ դպրոցում տնօրեն չի։ Հա։ Հա, ու ընդհանրապես դու սենց հարցերի մի խառնվի։
Այս ինչ նորություն է։ Դու ինձ ասա ինչ ես պատմել այդ քննիչին, հա։ Ոչ մի բան Արամ։ Բայց ասաց, որ էլի կգա։ Արամ մի բան կասկածում աղաղթարուշ գտնելու եմ եղողին։ Իմ համար մեկ է։ Արամ ո՞նց է մեկ։ Եթե իմանա, որ այսքան ժամանակ Իմ համար մեկ է։ Բայց մինչև այդ ես կիմանամ այն, ինչ ինձ պետք է։ Իսկ դրա համար ինձ ժամանակ է պետք։ Որ սա պարզ եմ։ Ու պատժեմ մեղավորին նենց ոնց ուզում եմ։ Իսկ թե դրանից հետո ինչ կլինի մանե, իմ համար էլի մեկ է։ Արամ, ախր ես չեմ կարա թողնեմ, որ քո այդ վատ բան լինի։ Ես ամեն ինչ կպատմեմ պապային։ Ինքը թող մի բան որոշի, ինքը մեզ կասի մենք ինչ անենք։ Ինձ լսի։ Ոչ մեկին ոչ մի բան մի պատմի։ Այդ թվում նաև պապային։ Պետք չի, որ իմանա քննիչը նորից եկել է։ Արամ, բայց ինձ ոնց կլինի։ Կլինի վստահես ու վերջ։ Լավ։ Ես դուրս եմ գալիս, գործեր ունեմ, իրի գունա կգամ կխոսանք, լավ։ Դե հանգիստ կլինես։ Բայց ո՞նց է նման բան հնարավոր։ Ո՞նց կարող է Ռոբի մաման մատուցող աշխատել։ Ինչ իմանամ, Մարիամ։ Փաստորեն այսքան ժամանակ Ռոբը բոլորին խաբում է։ Մարիամ, բայց այս մասին դպրոցում ոչ մեկ չպետք է իմանա, գիտես, չէ՞։ Հա, հասկացա։ Նենց մեղքեր այդ կինը չես պատկերացնում, Մարիամ, մենակ տեսնեիր։ Քիչ այդ Ռոբին տանել չէի կարողանում, հիմա ընդհանրապես ուզում եմ տանս տանեմ։ Անշնորհքի մեկն է, էլի։ Ո՞նց կարող է մարդ սեփական մոր հանդեպ այդպես վարվել։ Մամա, չես որ մամա դա։ Մի բան էլ գալիս է դպրոց իրանից գոհ ու երջանիկ մեզ բոլորիս էկոնոմ ասում ու ձեռք առնում։ Ընդհանրապես մեկը լինի ասի, դու вообще ինչ ես որ էկոնոմ չես։ Փաստորեն այսքան ժամանակ մեզ բոլորիս խաբել է։ Եկել եք դրան տակ խոսակ։ Վայ, բարև։ Բարև Լևոն։ Բարև ձեզ։ Ես ինչ հաշիվ է։ Կթողնես ներս գանք։ Չէ, կանգնեք ստեղ խոսացեք, լավ էր ստացվում։ Շուտ ներս անցեք, քանի չեմ փոշմանել։ Թեյ կտաս։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետ ներսենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Արտո, ես շուտով մեկնելու եմ։ Ուր։ Կարևոր չի։ Կարևորը այն է, որ ես Լևոնից կողքին չեմ լինի։ Չամարցակվես։ Իբր մինչև հիմա կողքին էիր։ Ես ճիշտն եմ ասում եմ, Կարևորը այն է, որ իմ բացակայության ժամանակ դու Լևոնից հանգիստ թողնես։ Ինչ եմ արել որ։ Ես այդ երեխուն չեմ էլ մոտենում։ Երես քիչ էլ իմա էլ դու, ինչ եք ուզում։ Ես քեզ լավ գիտեմ։ Դու չես հանգստանա, մինչև այդ փողերը քեզնով չանես։ Դու քեզ ինչ։ Դու ինչ գործ ունես այս ամեն ինչի հետ։ Դու ամենավերջինը պետք է անհանգստանաս ու մտածես դրա մասին, լսեցի։ Ես թույլ չեմ տա, որ տղայիս օգտագործես քո այս կեղտոտ գործերի մեջ։ Լսի, ես ուզում եմ հասկանամ, գիտես, քո ուզածը ինչ է։ Իմ ուզածը Լևոնից հանգստությունն է։ Ես շատ շնորհակալ եմ քո հորից, որ նա իր ամբողջ կյանքը նվիրեց Լևոնին ու հեռու պահեց այս ամենից։ Իմ հերս Լևոնին պատրաստել է մի կյանքի համար, որ ընդհանրապես գոյություն չունի։ Տարիները անցնելու։
Լևոնը համոզվելու է, որ իր պապի դաստիարակածը իր կյանքում հետագայում խանգարելու է։ Դու կուզենայիր, որ Լևոնը քեզ նման լիներ կամ Վահանին։ Ինչ չէ որ։ Ինչ տեսնում ես, իմ ու աղբորս շնոր գնա։ Իսկ ուր է հիմա եղբայրդ։ Թե ես մոռացել եմ ոնց էիք իրար ուտում մի 2 կոպեկի համար։ Հիմա լսի ես քեզ ինչ եմ ասում։ Դու թողեցիր ամեն ինչ։ Դու տաղուտ թողեցիր։ Դու մոռացար ամեն ինչ։ Մենք էլ քեզ մոռացանք։ Ու հիմա քո դատողականությունը ու դիտողականությունը մեզ պետք չի, մենք դրա կարիքը չունենք։ Ես զարմանում եմ Լևոնը քեզ ոնց այդ ընդունեց։ Լևոնը ինձ հետ չի ընդունել։ Ու գիտես ինչի համար եմ քեզ ասում։ Որ հասկանաս, որ ինձ միայն Լևոնիս հանգստությունն է պետք։ Չհամարձակվես։ Չհամարձակվես Լևոնիս օգտագործել կամ վնասել։ Նա մենակ չի։ Ես ամեն ինչ կանեմ, պաշտպանեմ Լևոնիս։ Եվ Արտո ջան, լավ հիշ։ Ես շատ ավելին գիտեմ, քան մեկ ուրիշը։ Չեմ։ Չփորձես ինձ սպառնաս։ Պետք չի։ Կսպառնամ եւ դու լավ գիտես, որ այդ սպառնալիքները դատարկ չեն։ Ես կորցնելու ոչինչ չունեմ։ Այդ ոնց։ Ինչպես ուզում ես հասկացիր, կորցնելու բան չունեմ։ Եվ դա կարևոր չէ։ Կարևորը այն է, որ ես Լևոնիս կողքին կլինեմ։ Եվ գիտես ինչ, արի այդպես արա, որ մենք էլ չհանդիպենք, լավ։ Հաստորեն Ռոբը այդ կարգի տականքը։ Պատկերացնում ես, ոնց կարա մարդ մամա ունենա ու իրան տենց բայի։ Բայց դեպքերը տարբեր են։ Չէ։ Ինչ տարբերություն։ Ամեն դեպքում ինչ էլ ուզում է լիներ։ Մաման մնում է մամա։ Ոնց կարող է Ջեյնին մամայիդ հետ տենց խոսի ու դու ոչ մի բան չասես։ Դե հա։ Շատ վատ պահեց իրան։ Էդ էլ իրա գործն է։ Դուք էլ երիքա մի բան իմանաք ու մի շաբաթ քննարկեք, ուրիշ բան ու գործ չունեք։ Վայ Լևոն։ Չի կարած ես չպատմի։ Համել չես պատկերացնում իրան ինչ ահավոր պահեց։ Կյա։ Վայ ջան։ Գուրգեն պապի։ Բարև ձեզ։ Գիտեք ձեզ ոնց էի կարոտել։ Ես ոնց է եկել ես։ Հաշտվել ես խելոքի հետ։ Չգիտեմ։ Հələ տեսնենք իրան ոնց կպահի կորոշեմ, էլի։ Ով է խոսա։ Դե, երեխին չնեղացնես։ Հասկացար։ Դե, չնեղացնես երեխին։ Բայց սիրուն աղջիկն ով։ Բարև ձեզ։ Պապի, ծանոթացի Մարիամն է մեր դասարանից։ Հա, մեր դասարանի ամենախելացին է։ Հասկացա։ Փաստորեն Լևոնը քեզանից է արտագրում տնայինները։ Դե, եսի։ Մեկ։ Չնայած մենակ անգլերեն։ Հա։ Հա, մեկ էլ ֆիզիկան։ Մեկ էլ քիմիա, հարահաշիվը, երկրաչափություն։ Մարիամ։ Իբր ես չգիտեմ, հա։ Վայ Գուրգեն պապի մի րոպե, այսօ քո համար էլ թեյ բերեմ նստի։ Հա, աղջիկ ջան, հա։
Սոնա։ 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 Ալո։ Մի հատ շտապ կանչ գրանց։ Ինչ արեցի։ Ինչ արեցի ես։ Չնայած ինքն էր մեղավոր։ Այդ հələ իրան քիչ էր։ Ես ախպեր քեզ ինձ կանչում։ Որ մեկ էլ պիտի խոսայի, թե չէ։ Ինչի մասին, Էլենի, հա։ Դու տեսար որտե է աշխատում։ Հեղա մատուցողովի չէր, թե չէ տեղում կսպանեի։ Ախպեր դե հիմա մարդը մտքով անցել է աշխատում ախես խառնում է իրար։ Ապա դու չես հասկանում, ինքը ընդհանրապես դրա կարիքը չունի։ Ինքը կարա առոք փառոք ապրի։ Մարդիկ երազում են որտես շանսը լինի։ Հա, օբշի դեբիլություն արա, ճիշտ է։ Կարար իր համար արխային ապրել։ Դե ինչ կնես։ Մի բան պիտի անեմ, թե ինչ անեմ։ Դրա համար ես կանչի, հա, ուզում ես ինչ-որ բան մտածել։ Ապա եթե տենց մտածելու ընդունակություն ունես, չի խանգարի։ Բայց ինչ մտածեմ, ասենք ես իմ կարաս հորդ ասես ախպեր, հաստատ ձյաձարտոյին չի կարա ինքը մերժի կամ դեմ լինի։ Հա, հորս դեմ չի գնում, բայց չեմ կարա ասեմ։ Խի։ Չեմ կարա ասեմ, որտեղ որս խոսք եմ տվել, որ պիտի իրանից հեռու մնա։ Փաստորեն չափերը տանցել ես, ձյաձարտոնը արգելել է, հա, մոտենաս։ Ախպեր, ես ես տրինաժորի բանի հետ հավես չունեմ, էլի ես հելնեմ գնամ տուն, հետո գզանգվեն կտենանք իրար։ Ապա սպասի, ես էլ եմ պրստում։ Օ, լսիլ է, լավ հիշեցին, գրազի պատմությունը տենց է ջրիր գնաց, չէ՞։ Ապա չես ջոգում, որ հեչ հարմար պահ չի դրա մասի խոսալու համար։ Կակրաս հարմար պահն է։ 1000-ից մեկ ալնում, որ դու ինձ ինչ-որ բան ես պարտքնում։ Ու ես չեմ ուզում այդ շանսը կորցնեմ։ 2 շաբաթն էլ անցավ, դու ոչ մի բան չարեցիր։ Որ դու էլ լավ գիտես, որ գրազը արդեն վաղուց գրած է։ Ճիշտ է ասեմ։ Հա, ես գիտեմ, որ գրած է։ Բայց դա հեչ կապ չունի, ես ինչ գիտեմ, ինչ չգիտեմ։ Մենք տես չէինք պայմանավորվել։ Ես պետք է իմ աչքով տենամ, Էլենը ոնց է քեզ սիրո խոստովանություն անում։ Այդ ժամանակ նոր ես կհամարեմ, որ ես գրված եմ։ Լավ, դե ես գնամ, դուսը քեզ եմ սպասում, բրծնես արի։ Մաքս խնդրում եմ կներես պատահական եղավ։ Լուրջ պատահական եղավ։ Ինչ անեմ Էլեն։ Ոնց անեմ, որ չվնասեմ քեզ։ Որ օգնեմ, բայց ամեն ինչ ավելի չբարդացնեմ։ Արիամ սաղ հասկացա։ Այդ ներկայացումը, փորձերը, դժտ ներկայացման պատմությունը հասկացա, բայց Սառան ինչ կապ ունի։ Վայ, դե Լևոն մի ժամա բացատրում է։ Սառան այդ դերի համար շատ հարմար է։ Համել Արեգն էլ իրան հաստատած, այնպես որ ինքը հաստատ խաղալու է։ Հա, բայց խի հենց Սառան։
մեր դասարանում դու սաղ դպրոցում ուրիշ աղջիկ չկա։ Մենք ինքը բերեի կապույտ լինզա կկպցնեիք աչքերի մեջ կխաղար։ Բայց եթե բնականը ունենք, էլ ինչի արհեստական բաներ անենք։ Սարախի համաձայնվել։ Ինչ է սաղի ուղեղը մտետ ներկացումով։ Չսկսես, կտեսնես թե ինչ հետաքրքիր է։ Դե կտեսնես բարելու եմ այդ ներկացումը, չեմ կարողանալ, չես կարողանալ։ Որտեվ գիտեմ, որ դու ստես, ես չեմ կարող գնալ։ Ու չես հասկանում այ անհասկացող։ Այդքան դեբիլ ես, դու իմ համար ավելի կարևոր ես դառը, քան Սառան։ Մաքս, չեմ ուզում ոչ մի բան ասել։ Ինձ նայ։ Ես քեզ մյուս սպանելու եմ։ Մաքս կներես։ Մաքս խնդրում եմ կներես պատահական եղավ։ Լուրջ պատահական եղավ։ Լեն ես չեմ ուզում որ դու չարչանես։ Դու պետք է սիրուն հագնումես ու գնաս դասի։ Ու գաս տուն։ Հետո գնաս այդ քո աղմաղ թատրոնի փորձերի։ Հա, ես համաձայն եմ, որ դու այդ ներկայացման մեջ խաղաս։ Մենակ ստեղից դուրս ա։ Սառան խաղալու է եղավ, Էլենն էլ է խաղալու, Սառան էլ է խաղալու, դու չես խանգարելու եղավ, ոչ մի բանի չես խանգարելու, կտեսնես որ խաղալու է, ես այդ պիեսը գրել եմ որ խաղան եղավ, չես սկսելու։ Այդ ներկացումը բարի եմ տալ։ Չես կարող։ Համել Սառան պիտի խաղա։ Դու ինչ ես խառնվում։ Որովհետև ինչ խելքներ այդ փչումը անում եք։ Էլեն Լևոնին ասա թող չխառնվի, հա։ Նա մի խելքի եք էլի։ Էլեն։ Բանը չի։ Էլեն։ Հա, գնում ենք, գնանք, մնանք, ինչ անենք։ Հələ նախ հետ արի իրականություն, հետո կորոշես գնաս թե մնաս։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Բայց ինչ էիք մտածում։ Մտածում էի ինչ անեմ։ Մնամ դուրս կամ այդ գործից։ Դուրս արի Էլեն։ Այդքան չարչարվում ես ու ես իմիշտ փողել չես ստանում։ Մեղք ես Էլեն։ Որ հիշում եմ այդտեղ ես աշխատում, ահա որ նեղվում եմ։ Ես էլ։ Բայց դուրս կամ ինչ անեմ։ Ոնց եմ փող հավաքելու, որ տուն վարձեմ Մաքսենց տնից դուրս գամ։ Արի մեր տանը ապրի։ Հա, կամ էլ մերոնք հաստատ կողմ կլինեն։ Ձեռը կառնում, երեխեք արդեն կնեղանա։ Ինչ ես աղջիկը։ Էլեն, մենք ընդհանրապես ուզում ենք օգնել քեզ։ Ես մի բան կմտածեմ։ Ես Մաքսը իմացել է որ այդտեղ ես աշխատում, ուզում ես դուրս գաս, հա։ Լևոն, ինչ կապ ունի Մաքսը։ Համել սպանեցիր էլի, Մաքս, հասկացանք։ Ով իմանում։ Ինձ էլ ա թվում, որ պատճառը Մաքսն է։ Ահա, կներես Էլեն, բայց ամեն ինչ շատ ակնհայտ է։ Էլեն։ Քո Մաքսի մեջ ինչ-որ բան է կատարվում, չէ՞։ Չէ, ոչ մի բան էլ չի կատարվում, Լևոն։ Էլեն, եթե ինչ-որ բան կա, դրա մասին ամենաառաջինը պետք է Սառան իմանա։ Լևոն, դու ինձ ում տեղն ես դրել, ասում եմ ոչ մի բան չի կատարվում։ Ես չեմ ասում, որ դու ինչ-որ վատ բանի ես ընդունակել եմ, բայց ես այդ զգացել եմ։ Լսի Լևոն, դու ինչ ես անընդհատ Սառայի մասին խոսում, հա։ Այդ ներկացման համար ես մի ժամը հետս կռիվ ես անում։ Չես հասկանում, Մարիամ, որովհետև պարզ երևում է, որ միջև ականջները սիրահարված է Սառայի։ Լուրջ։ Լևոն, լուրջ։ Լևոն, մենք հիմարներ ենք։
Երկու հիմարներ։ Լիզա, ասա, ուր է մաման։ Խոսա, աղջիկ ջան, ուր է Մարին։ Ձեզ ինչ։ Ընդհանրապես ինչի եք եկել, ով է ձեզ ասել։ Զանգեցին հիվանդանոցից, ասեցին, որ նման բան է եղել։ Ինչ։ Ով պետք է ձեզ հիվանդանոցից զանգեր։ Ընդհանրապես ով գիտեր, թե դուք ով եք։ Չգիտեմ, զանգեցին, ասեցին, որ վթար է եղել, ավելի ճիշտ։ Ավելի ճիշտ վրա երթ։ Ինչ որ մեկը մամային հատուկ է գցել մեքենայի տակ։ Ես ինչ ես խոսում, աղջիկ ջան։ Երևի քեզ թվացել է։ Ինչ եք խոսում։ Ոնց ինձ թվացել է, դուք ինձ հիմա գրժի տեղ եք դնում։ Գնացեք հենց հիմա այստեղից։ Գնացեք։ Բայց դու աղջիկ ջան, մենակ ինչ ես անելու։ Ես մենակ չեմ։ Պարզա, գնացեք։ Ես ոչ միտեղ չեմ գնա, մինչև Մարիին չտեսնեմ։ Իսկ ես ձեզ թույլ չեմ տա մամայիս մոտ մտնեք։ Պարզա։ Որսիկ ես ինչ եմ ասում։ Դու շատ փոքր ես, ինչ-որ բան ինձ արգել ես։ Հանգիստ մնա տեղդ, ոտի տակ մինգի, թե չէ այդ քո հիստերիկ պահվածքով արդեն ստեղս ես հասել։ Չէ, չէ, մոտ կարող եք չխաղալ։ Ես ձեզ վաղուց արդեն ճանաչում եմ, ցույց տվեք ձեր իրական դեմքը, բա ոնց։ Դե որ լավ ես ճանաչում, ուրեմն վերընկի տեղդ, ու ոտի տակ մինգի։ Ես հիմա գնում եմ բժշկի մոտ, հանգիստ կմնաս, պարզա։ Ռոբ, դու։ Հա, ինչ կա։ Ոչ մի բան դու ասա։ Կարամ ներս գամ։ Հա, իհարկե, արի։ Նստի, Ռոբ։ Այս ինչ ա եղել բա։ Ուղղակի եկել եմ։ Չի կարելի ուղղակի հյուր գալ։ Չէ, կարելի է։ Ուղղակի միշտ Մաքսի հետ ես եկել, դրա համար զարմացա, որ մենակ քեզ այդտեղ տեսա։ Հա, ուղղակի շատ կարևոր խոսալու բան ունեմ քո հետ։ Ինչ։ Մաքսի հետ կապված։ Ուշքու միտքդ մենակ Մաքսն է, չէ՞։ Հետաքրքիր հարցեր ես տալիս։ Բա էլ ուրիշով լինի։ Մենք իրար հետ ինչ-որ խոսալու բան ունենք ուրիշ։ Լսի, вообще թեման Մաքսն է, բայց նենց չի, որ իրան ինչ-որ բան է եղել։ Ասա, լսում եմ։ Սառա, դու ու Մաքսը երջանիկ եք, հա։ Սառա, դուք երկուսդ էլ իմ մոտիկներն եք։ Ու չեմ ուզում, որ ձեր հետ ինչ-որ վատ բան պատահի։ Իսկ այսօրվա կաֆեից հետո իմ մեջ արդեն մի տեսակ կասկած ա մտել։ Ռոբ։ Այսինքն այսօրվա կաֆեից հետո ուզում ես ասես, որ առաջ ոչ մի բան չես նկատել։ Բայց ինչ, այ ինչ որ նկատելու բան կա, հենց այդ եմ ուզում ես հասկանամ։ Ռոբ, նկատելու շատ բան կա, բայց ես չեմ պատրաստվում այդ ամեն ինչը քո հետ քննարկեմ։ Կներես, բայց դա իմ անձնականն է։ Հասկանում եմ։ Բայց ոնց տենում եմ, դու ու Մաքսը էլ առաջվա պես չեք իրար հետ։ Ու ես ոնց ջոգում եմ, այդ ամեն ինչից մենակ դու ես տանջվում։ Մաքսի համար լրիվ մեկ է։ Ռոբ, քո համար պետք է մեկ լինի։ Չէ, իմ համար մեկ չի, Սառա։ Էլի եմ ասում, դուք երկուսդ էլ իմ ընկերներն եք։ Ու չեմ ուզում, որ ձեր հետ ինչ-որ վատ բան լինի։ Ես չեմ հասկանում, եթե դուք տենում եք, որ իրար հետ երջանիկ չեք, ինչի եք իրար տանջում։ Ռոբ, լավ է։ Աման ինչ մոտ կարգին է։ Ինչ ես խոսում, քո ինչ գործն է։ Գիտես հիմա իմ մոտ ինչ տպավորություն է։ Որ դու եկել ես ինձ համոզես, որ ես Մաքսից բաժանվեմ։ Չէ, չեմ համոզում։ Ուղղակի ինձ թվում էր հենց տենց էլ կանես։
Ես հիմա եմ հասկանում։ Ու հետաքրքիր է ինչ հասկացար։ Մաքսնա չէ քեզ ուղարկել մեր տուն։ Որ դու ինձ համոզես, որ ես իրանից բաժանվեմ։ Ինքը չի կարողանում ասի, որ ուզում է ինձանից բաժանվի, քեզ ա ուղարկել, որ դու ասես։ Տենց չի Ռոբ։ Չէ, Սարա, չէ, տենց չի։ Ես դաժե ուզում եի քեզ ասեի, որ ես ամեն ինչի մասին Մաքսը չիմանա։ Չիմանա, որ եկել եմ, խոսացել ենք, որտեվ կարա նեղանա ինձանից։ Բա որ գիտես քո ընկերը քեզանից պիտի նեղանա։ Ինչ ես խառնվում, Ռոբ։ Սարա, ես ուզում եմ, որ իր պատճառով չտանջվես։ Ես չեմ հասկանում, այդքան վատ արարք, հա, քո համար անհանգստանալը։ Ռոբ, բայց ինչի՞։ Սենց միանգամից։ Չէ, միանգամից չի։ Ուղղակի դու ես նոր նկատում ես ամեն ինչ։ Լավ, ինչ որ այա։ Կներես ինձ, եթե ես խանգարեցի քեզ։ Գնամ։ Չէ։ Ամեն ինչ նորմալ է։ Ու իրոք, լավ կլիներ, որ Մաքսը չիմանար այս ամեն ինչի մասին։ Չէ, հանգիստ տեղի հաստատ չի իմանա։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Բարև Լիզա։ Բարև։ Դու Մարի Արսենովնայի աղջիկն ես, չէ՞։ Հա, բայց ես ձեզ չհիշեցի։ Քննիչ Մարգարյան, մի անգամ ես մամայիդ մոտ էի, դու ներս եկար։ Հա։ Չեմ հիշում։ Լավ, դա այդքան էլ կարևոր չի։ Դու այնտեղ ես եղել, կասես ինչպես է եղել դեպքը։ Հա, ես այնտեղ էի։ Ու։ Ինչ-որ մեկը դիտմամբ մեքենան քշեց մամայի վրա։ Հեռախոսը տանն էր մոռացել, ես վերցրի ու իջացրի։ Ձայն տվեցի, ինքը կանգնեց ու ինձ էր սպասում։ Ես մեղա, որ եթե ես ձայն չտա, ինքը չէր կանգնի։ Ու ինչ-որ մեկը դիտմամբ մեքենան քշեց իմ մամայի վրա։ Հասկանում եք։ Հատուկ Լիզա, դու վստահ ես, որ հենց դա ես նկատել։ Վայ հա, ահագին տեղ կար անցնելու ու անհնար էր դա չզգալը։ Ինքը դիտմամբ քշեց մամայիս վրա։ Լավ, հիմա մի հուզվի, մամատ ոնց է։ Չգիտեմ։ Այս գործով իրականում ուրիշ քննիչ է զբաղվում, ուղղակի ես որ իմացա իր հետ նման բան ա պատահել, այստեղ եկա։ Ինձ համար միևնույն է, ով ուզում է թող զբաղվի, մենակ թե գտնեն դրան։ Լավ, մամատ չասես, ուր ա գնում, ինչի համար ա դուրս գալիս։ Չէ, հեռախոսով խոսեց ու դուրս եկավ։ Հեռախոսով, հա։ Պաստորեն ինձ հետ խոսել ու դուրս է եկել, ինձ մոտ էր գալիս։ Ձեզ մոտ։ Բայց ինչի համար։ Չգիտեմ, ասեց, ինչ որ ասելու բան ունի ու պիտի անպայման հանդիպենք։ Լիզա, բայց մամատ չասեց ինչ համար էր ուզում ինձ հետ հանդիպել, ինչ պիտի խոսեր ինձ հետ։ Չէ, ես ոչ ոք չգիտեմ։ Բարև, գործը դու ես քննում։ Չէ, ես չեմ քննում, ուղղակի ասեցին, որ իմ գործողը կա այդ նման բանա պատահել եկա այստեղ։ Պարզագործը ստեղ կամ չունի։ Դժբախտ պատահել է։ Ես ասում եմ ինչ-որ մեկը հատուկ ա քշել մամայի վրա, չեք հասկանում։ Աղջիկ ջան, դու վախեցել ես, ինձ էլ չգիտի ինչ ասում։ Մենք անպայման կպարզենք դա Լիզա։ Հա, պարզեք։ Իսկ հիմա քանի որ դուք չեք վարում գործը,
Մեզ կարաք հանգիստ թողնեք։ Կթողում եմ։ Ինչ հանդիպում։ Ինչ ես նայում ես։ Ինչ ասաց բժիշկը։ Էդ ինձ ես հարցնում, հա։ Մի քիչ առաջ ուզում ես տեղից հանեի ինձ։ Լսի, բայց դու ինչ մարդ ես։ Դժվար է պատասխանելը։ Մայրդ դիտակցության է։ Ուժեղ հարված աստացել, ուղեղի ցնցում։ Բայց վտանգավոր բան չկա։ Այսօր կտանենք տուն։ Ու ես քեզ խնդրում եմ, հենց քեզ տանը չպահես։ Ոնց որ ստեղ քեզ պահեցիր, եղավ։ Իբր շատ ես անհանգստանում։ Ես արդեն ասեցի քեզ։ Մկո քուրս է, մյուս անգամ թյուրի իմացությունից խուսափելու համար իմաց։ Արզա, արդեն իմացա։ Հա, լուրջ, ոչինչ որ դրսում կես ժամ սպասում է եղբորս, դրսում, թուրդ։ Կարայիք ստեղ սպասեիք, ես ուղղակի չթողեցի, որ աշխատասենյակ մտնենք։ Լավ, ինձ թվում է հասկացանք իրար։ Ուրիշ կարգադրություններ կան։ Չէ, բայց այդ բանվորների հարցը լուծի, մարդ չունես աշխատող։ Չեմ հասկանում, աշխատանք փնտրող չկա, թող էս սաղորը լացեն, ասեն գործ չկա։ Դուք հանգիստ եղեք, բրիգադը արդեն քիչ-քիչ հավաքվում է։ Լավ, ազատ ես։ Կարայիք քրոջդ խաթր սրան հանեիր։ Անփոխարինելի չի, ինձ թվում է։ Հավատա անփոխարինելի է։ Ես ամեն ինչը թողել եմ իր հույսի։ Շաբաթը մի օր գալիս եմ, ամեն ինչ ներում։ Ում էլ բերեիք կաներ։ Չէ, տես մի ասի։ Ամեն ճիշտ է արել, որ չի թողել ներս մտնես։ Հա, ստեղ ունես կարևոր փաստաթղթեր չունեմ, բայց ճիշտ է։ Չեմ հասկանում ինչ ես սրան պաշտպանում։ Վիկա գլուխս այդքան խառն է, որ ես հիմա չեմ ընկնելու ստեղ նոր կառավարիչ մանգամ։ Հետո էլ ամեն օր ստեղ չես, ամեն օր իրար երես չեք նայում։ Բայց սուրեն։ Վիկա կլինի իմ գործերի մեջ չխառնվես։ Ինչ վերաբերվում է աշխատանքին, է փակ թեմա է։ Ստեղ ես եմ որոշում ներկայացնում։ Հասկացանք իրար։ Կներես, ես ես ամիս լոկարան կգնամ։ Չէ, նորմալ է, ես կիշտ եմ։ Դու միշտ մյուսից ես օգտվում, դրա համար ես… Ասեցի ես կիշտ եմ։ Ես ինչ է։ Ինչի համար է։ Ոչ մի բան։ Ասի։ Ամեն ինչ նորմալ է։ Շատ է ցավում։ Չէ։ Սա շուտ կազնի։ Հա։ Հիմա արդեն հաստատ շուտ կազնի։ Գնացել են երեխեք։ Հա, շուտ են գնացել։ Ես դուրս եկա, որ ձեզ չխանգար։ Պետք է խանգարես, պապի, ընդհակառակը քո հետ ավելի լավ են շփվում, քանի մենք։ Հա։ Այդ Մարիամը լավ աղջիկ էր երևում։ Սիրուն է, խելոք է, ոնց որ, հա։ Հա, լավն է։
Ասում եմ ինչ իմանաս։ Պապ, Երանի դու մի ուրիշ թոր ունենայիր, տենց այս հարցերով զբաղվեիր, էլի իր անձնականով զբաղվեիր, ինձ էլ հանգիստ թողեիր, կյանքս կերա։ Ուրիշ թոր ունենայի, հա։ Հա։ Մի հատ մեկը լներ սենց թեմաներով հետը զբաղվեիր։ Դու ինչ ես հասկանում որ։ Պապի։ Կատակ էի անում։ Մի ղոցով։ Ես սոստեկ եմ մնաս։ Կարես ասես ոնց է աղջիկը։ Որ ծեծում էր այդ վիճակի հասցնում, չէր մտածում ոնց է։ Արա դու չես հասկանում, որ ասում ես չէի։ Լավ, всё։ Նստի հանգիստ, եկու սպարս կելնի։ Սարա ոնց ես։ Նորմալ։ Ես հլը նեղացած ես, հա։ Մաքսի հետ բարիշել եք։ Ոնց ուզեցիր, պապ։ Իսկ դու ոնց էիր ուզում։ Դու լավ գիտեիր ես ոնց էի ուզում, պապ։ Վայ, սուրս տեղես։ Լավ գնամ չխանք։ Չէ, դու մնա, ես եմ գնալ։ Պապ, քո համար մեկ է, հա։ Ժամանակ կանցնի կհասկանաս, որ սենց է ճիշտ։ Երանի հասկանամ։ Սառա։ Դու ինչքան է ուզում ես նեղացած լինես, մեկը սենց է լինելու։ Հորդ համբերությունն ես հաստուգում։ Ոչ մեկդ ինձ չեք հասկանում, Վիկա։ Քնի, հա, վաղը կխոսենք։ Չեմ խանգարում ձեզ։ Չէ, չես խանգարում նստի։ Ինձ կներեք, հա։ Ես ուղղակի մի հատ հարց եմ ուզում տալ։ Ասա, քեզ։ Ինչի համար եք ինձ ձեր տուն բերել։ Ինչի եք ինձ վերցրել խնամականության տակ։ Լավ չի որ դու։ Խոսքը լավի ու վատի մասին չի։ Խոսքը պատճառների մասին։ Ես ուզում եմ իմանալ ինչի համար եք ինձ այստեղ բերել։ Այդ հարցն ինձ հանգիստ չի տալիս։ Բոլոր քո ընկերների երեխեքի մեջից ամենալավը Մաքսն է։ Ու ինձ թվում է դու պիտի չթողես, որ Սարան բաժանի լինեն։ Իսկ եթե չի ուզում ստիպեմ, հա։ Հա ստիպի, եթե պետք է ստիպի։ Սարա սպասի։ Ես չեմ ուզում, որ Մաքսը մեզ այստեղ կանգնած տենա։ Ինչ ես ինձ վատ դրության մեջ դնում, կասես։ Ինչև գիշեր սպասելու։ Կռիվ ես ման գալիս։ Գնա մինը։ Ինչ ես անում, բանա։ Ձերները կարա։ Մի հարց եմ ուզում տալ քեզ։ Ինչ հարց։ Որքան ժամանակ է անցել։ Յոբե, ինչ։ Ես կարող եմ, չէ՞, քեզ վստահել։ Ես ինչա չի բա։ Կարևոր այն է, որ ես ոչ մի բան չեմ արել։ Բայց խնդրում եմ հիմա գնա իմացի այնտեղ ինչ վիճակ է, գիտակցության եկել է թե չէ, հարցը քննել են թե չէ։ Զոնո։ Հիմա մի հարց։ Ամենակարևորը։ Ով անում են բան արել։